մերիշկանություն չկա։ Իհարկե, հետաքննություն չի, նախաքննությունը իրականացվել ընկել Շուշին։ Ամբողջությամբ քրեական գործի նախաքննությունը ավարտվել է այդ մասով։ Եվ գործը գտնվում է դատաքննության փուլում, մնացածը արդեն։ Դուք այդ ժամանակ պարոն Քյանան, ինչ ինֆորմացիայի եք դուք նաև տիրապետում այդ օրերին ձեր գործունեության հետ կապված, դուք այնտեղ ինչ էիք անում այդ օրերին, ինչպես դուրս եկաք։ Իմ գործունեությունը ինչ կապ ունի այդ ամենի։ Դուք ազատված եք ազատպետի պաշտոնից ժամանակ։ Ես արդյոք եղել է, ասել եմ, ես որպես կամավոր էի այնտեղ եւ կրվում էիք։ Շատ ուրախ կլինեի, որ շատերը որպես կամավոր Շուշիում գտնվեին եւ միգուցե այդ պարագայում ենք Շուշին չկորցնենք։ Մարտական գործողակ այդտեղից ինչպես դուրս եկաք այդտեղից։ Ինչ է որ պետք է ներկայացնեմ ես այդտեղից։ Ինչպես եք Շուշիից դուրս եկել։ Ուրեմն արտահայտվում է ամենի չեն վերաբերյալ, որոնք գտնվում են քաղաքական կոմիտեի վարույթում։ Օրինակ դուք չեք ասում, որ մենք խոսենք, որտեղ դա կարող է նախաքննական գաղտնիք լինել։ Գներեք, ես պարոն վարչապետին խորհուրդներ տալու կամ ընդհանրապես այդ հարցերով շփվելու իրավասություն չունեմ։ Ես նախաքանության մարմին եմ։ Պարոն Քյարամյան, ես մեր գործունեությանը պարոն վարչապետը երբեք չի խանգարել, ես էլ որևէ մեկին չեմ զրկել։ Հայաստանում 11000 դասալիք կա, պարոն Քյարամյան։ Հայաստանում կան բազմաթիվ քրեական գործեր հարուցված դասալքության տարբեր թեմաներով, ուղղակի ես չի ուզենա այդ թեմաները։ 11000 դասալիքի մասին հայտարարություններ անում Նիկոլթաշինյանի կինետ տվյալներ։ Ես բոլորի հարցերին չեմ բավարար։ Վարչապետին ոչ որտեղից այդ թիվը։ Չեմ տիրապետում, Ժորժը։ Այսինքն դուք ձեր մոտ քննվող քրեական գործերով քանի անձ։ Բազմաթիվ ասեցի գործեր կան, որոնք գնում են։ 11000 մեղադրանք քանի։ Տվեր չեմ ասի։ 11000 ծառայողների ծնողները, որոնք բռնության ենթարկվեցին Եռաբլուրում, այդպես էլ այդ գործը չի քննվում, նրանք իսկ ով է ասում, որ գործը չի քննվում։ Բայց այդպես էլ հանդիպում չկա։ Ես քիչ առաջ պատասխանեցի այդ հարցին։ Երևի 4-5 անգամ ընդունել ենք իրավական հարթության մեջ բոլոր հարցերը քննարկվել են։ Ուղղակի մեր հարգարժան, շատ սիրելի ծնողները երբեմն իրավական դաշտից դուրս են գալիս, վիրավորում են նախաքննական մարմին։ Ժամանակի որոշում եք ձերքի նրանց վզից բռնել, ձերքի իսկ մի չի ապետել։ Երբեք հնչական կոմիտե։ Կի ժամանակը կգա եւ կերևա ովա դավաճան, ովա մանրոքի եւ փոքրոքի գումարով եւ չգիտեմ ինչ որ այլ շահերով տոգորված հարցեր տվող այդ ամեն ինչը։ Պարոն Հարամյանի իսկ 5-րդ շարացյուն կար բանակում պատերազմի։ Եւ դա մի ոպե 5-րդ հանգիստ մեկ խարգեք միմյանց նախ ինձ եւ նաեւ ձեր գործընկերներին։ 5-րդ շարասյուն կար, ենթադրում եմ հիմա էլ կա, եւ այդ 5-րդ շարասյան վերաբերյալ բազմաթիվ գործեր են քննվում։ Գործերի մի մասի ընթացքը արդեն իսկ լուծվել է, մի մասը հանրայնացվել է, մի մասը նախաքննական շահից ելնելով դեռևս չի հանրայնացվել, բայց կգա ժամանակը, երբ որ մեր հասարակությունը եւ հանրությունը կստանա իրեն ուզող բոլոր հարցերի պատասխանը, հստակ կիմանա ովքեր են 5-րդ շարասյան ներկայացուցիչները, ում պատճառով մենք պարտվեցինք, ինչի պատճառով մենք պարտվեցինք եւ այդ պարտության անգամանքները ոնց սկսվեց եւ ոնց ավարտվեց։ Ես դա ձեզ խոստանում եմ։ Շնորհակալություն։ Շուշին հանձնել 5-րդ շարասյան մեջ մտնում է։